Հունվարի 12-ին Գյումրիում ավետիսյաների ընտանիքի դեմ կատարված անհասկանալի հանցագործությունը ռուս մեղադրյալի և ողբերգության մեծության գործոններով պայմանավորված դուրս եկավ ոչ միայն մարզային, այլև հայաստանյան շրջանակներից։ Այդուհանդերձ հանցագործությունից անցել է արդեն 10 օր, սակայն այդպես էլ պետականորեն սկոր չհայտարարվեց։ Հայաստանում սուկ հայտարարելու մասին իրավական կոնկրետ կարգավորում գոյություն չունի, սակայն նման որոշում կարող էր ընդունվել երկրի նախագահի հրամանագրով։ Սուկ սովորաբար հայտարարում են մեծ թվով մարդկանց կյանք խլած աղետներից, ահաբեկչություններից, պատահարներից հետո, երբ ողբերգությունը դառնում է հանրության մեծ մասինը։ Սկոր հայտարարելու դեպքում բացի զվարճալի միջոցառումներն ու հեռուստահաղորդումները հետաձգելուց նախարարություններին, գերատեսչություններին, մարզպետարաններին, Հայաստանում և օտարերկրյա պետություններում Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչներին հանձնարարվում է խոնարել պետական դրոշը։ Արտաքին գործերի նախարարությունում եւ արտերկրում Հայաստանի դեսպանություններում եւ հյուպատուսություններում բացվում են սկո գրքեր։ Ասել է, թե ողբերգությանը տրվում է պետական նշանակություն։ Փաստաբան Լուսինե Հակոբյանն ասում է, որ այս դեպքում սուկ չհայտարարելը ցույց է տալիս, որ իշխանությունների մատը հանրության զարկերակին չէ եւ նրանք չեն արտահայտում հասարակական տրամադրությունները։ Ֆրանսիայում այդ Չարլի Հեբդոն այդ հանցագործությունը շատ լայն արձագանք գտավ իրենց հանրությունում եւ հենց հաջորդ օրը նախագահ Օլանդը սկոր հայտարարեց եւ ստիպված չէր հայտարարել սկոր, այլ ուղղակի հանրության պահանջն էր այդպիսին, բայց ավելի, այսպես ասած, աննշմար դեպքեր են եղել, օրինակ Եգիպտոսում 2009 թվականին մի ավտոբուս էր շրջվել, որում 9 սերբ քաղաքացիներ էին եղել եւ Սերբիան դրա հաջորդ օրը եւս սկոր էր հայտարարել։ Իսկ այս պարագայում, երբ որ այսպիսի ցնցող իրադարձություն է տեղի ունեցել, ավելի քան ակնհայտ էր, որ պետք է հայտարարվեր սկոր։ Մեկնաբանելով սուկ չհայտարարելը, ազգային ժողովի նախագահ Գալու Սահակյանն ասաց, որ մեզանում սկի տրադիցիա չկա։ Մեզանում այդպես որևէ կարգավիճակ չի առաջացել դեռևս տրադիցիաներ, առավել ևս սկո օրեր հայտարարում են այնպիսի դեպքերում, որպիսի ժողովուրդը ավելի այդպես զգոնանա այդ օրվա առումով։ Իսկ մեկ այլ հանրապետականի, պատգամավոր Մանվել Բադեանի պնդմամբ սկո օր հայտարարելու պահանջը արդարացված չէ, ըստ Բադեանի դա մի քանի մարդկանց պահանջ է։ Այն դեպքում են սկոր հայտարարում, երբ երևույթն ունենում է քաղաքական նշանակություն։ Այդ մարդիկ ոչ այնքան սկում են, որքան ձգտում են հայ ժողովրդի մեջ բացասական վերաբերմունք ձևավորել ռուսների նկատմամբ։ Կարծում եմ, արդարացված է հանրապետականների այդ պահվածքը։ Ընդունենք սկոր է, ավետիսյաներին, նրա հիշատակին ինչ է տալիս այդ օրը։ Դա ընդամենը փորձ է քաղաքական դիվիդենդներ շահելու, կտրուկ հարցը քաղաքականացնելու, հայ-ռուս ժողովուրդների հարաբերությունները փչացնելու, ընդգծված ձևով բացասական վերաբերմունք ձևավորելու, հայտարարել է Բադեանը։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի կարծիքով էլ Հայաստանում սկի մշակույթ չկա։ Այսպիսի պնդումներն առնվազն զարմանալի են մի երկրում, որը թերևս կարող է մեկ տարում հայտարարված պաշտոնական մեռելոցների թվով ռեկորդի հավակնել։ Առաջին անգամ Հայաստանում սուկ է հայտարարվել 1992-ի ապրիլի 17-ին Արցախի Գերագույն խորհրդի նախագահ Արթուր Մկրտչյանի հուղարկավորության օրը։ Հայաստանում նորից սուկ հայտարարվել է 2 տարի անց, 94 թվականի օգոստոսի 26-ից 28-ին, Վազգեն առաջին կաթողիկոսի մահվան, ապա 1999 թվականի հուլիսի 6-ից 8-ին, Գարեգին առաջին կաթողիկոսի մահվան կապակցությամբ։ Նույն թվականի հոկտեմբերի 27-ին խորհրդարանում տեղի ունեցած ողբերգության հետևանքով պետական քաղաքական գործիչների զոհվելու կապակցությամբ պետական դրոշը խոնարհված մնաց 3 օր։ Հայաստանում սուկ է հայտարարվել նաև 2006 թվականին 113 մարդու կյանք խլած Երևան Սոչի ինքնաթիռի աղետից հետո, 2007 թվականի մարտի 28-ին Հայաստանի վարչապետ Անդրանիկ Մարգարյանի մահվան կապակցությամբ, 2009 թվականի հուլիսի 16-ին Երևան Թեհրան չվերթն իրականացնող ինքնաթիռի 168 մարդու կյանք խլած վթարից հետո, 2008-ի մարտի 1-ի արյունալի իրադարձություններից հետո սուկ չհայտարարվեց։ Իր բլոգում արված գրառման մեջ Սերժ Սարգսյան այսպես էր բացատրել մարտի 1-ից հետո սուկ չհայտարարելը։
Ինչ վերաբերում է սուկ հայտարարելուն, սովորաբար սուկ հայտարարում են այն դեպքերում, երբ հասարակությունը միանշանակ գնահատական է տալիս տեղի ունեցածին, երբ տեղի ունեցածը որևէ շահարկման հնարավորություն չի թողնում։ Այս դեպքում գործունենք այլ իրավիճակի հետ։ Հասարակության մի մասը չի հասկանում, թե ինչ է տեղի ունեցել։ Մենք դեռ փորձում ենք պարզել իրականությունը, ընդանում է քննություն։ Սա իհարկե չի նվազեցնում ողբերգության չափը, որի համար անկեղծորեն ցավում ենք, գրել էր Սերժ Սարգսյանը։ Ավետիսյանների ընտանիքի սպանդը հանրության որևէ մասի մոտ շահարկման առիթ չէր տվել, եւ ըստ Սարգսյանի դրամաբանության այս դեպքում պետք է սուկ հայտարարվեր։ Ինչու դա տեղի չունեցավ։ Փաստաբան Լուսինե Հակոբյանը կարծում է, որ պատճառները քաղաքական են։ Սկո օր հայտարարելը որոշակի արարողակարգային ընդհացակարգեր է ենթադրում, եւ դրանք պահպանելու պարագայում ողբերգության մասին տեղեկատվությունը լայն տարածում էր ստանալու աշխարհով մեկ, ինչից ակնհայտորեն խուսափելու փորձ է կատարվել։ Ըստ մեր տեղեկությունների, արդարադատության նախարարությունը այժմ զբաղվում է օրինագծի մշակմամբ, որը պետք է սահմանի սկոր հայտարարելու չափանիշները, ինչպես նաև թե ով կարող է սուկ հայտարարել։ Մեծ զրույցում այս տեղեկությունը նախարարությունից ոչ հերքեցին և ոչ էլ հաստատեցին։ Փաստաբան Լուսինե Հակոբյանը կարծում է, որ այս դեպքում օրենսդրական կարգավորման անհրաժեշտություն չկա։ Կապ հասարակություն և իշխանություն պետք է լինի, և անպայման չի, որ ամեն ինչ օրենքով կարգավորվի և այլն, սա բարոյական տիրույթում է ավելի շատ։ Չափանիշների կարիք ես այստեղ չեմ տեսնում։ Հանրությունն իհարկե սկալու համար չսպասեց սկո օր հայտարարելուն, սակայն մեր պետական արժանապատվության հարցը այդպես էլ բաց մնաց։